Շատ կարճ փորձեմ հարցականքեմ։ Նախ լիովին համաձայն եմ պարոն Խաչատրյանի հետ, այո, այս կարգի նախագծերի քննարկմանը պետք է նախորդեն աշխատանքային քննարկումները։ Եվ միանշանակ այդ կարգի աշխատանքային քննարկումները մենք նախկինել ենք կազմակերպել, հիմա էլ կազմակերպենք սիրով, բայց անկեղծ պետք է լինեմ, այս նախագիծը բերելու նպատակը ոչ թե ինչ-որ բովանդակության արդյունք ստանալն է, ես դրա համար եմ վերցրել իմ պատասխանատվությունը, ես եմ դարձել հարակից զեկուցող, որպեսզի նաև մեր հանձնաժողովականներին որոշակի առումով իմ փորձով ցույց տամ, թե ինչի մասն է խոսքը։ Այս նախագծի իմաստը որոշակի առումով շոու էլեմենտներ ապահովելն է։ Եվ ամբողջ քննարկումը, ցավում եմ, հարգելի գործընկերներ, վերաբերում է ոչ թե նախագծին, խնդրին լուծմանը, այլ վերաբերում է կոնկրետ դեպքերին, վերաբերում է դրվագներին, մեր անցած ուղուց, ով է բերել այս նախագիծը, ինչ եզակացություն, ինչ ելույթներ է ունեցել այս կամ այն հարթակում, ով ինչ հարցադրումներով է հանդես եկել եւ այլն։ Սա է ամբողջ խնդիրը։ Խնդիրը այստեղ իրավական չէ, խնդիրը քաղաքական, հարգելի գործընկերներ։ Եվ ես այն հարցը, որ տալիս էի, փաստաբանը հնարավորություն ունի անարգել, տեսակցելու։ Սա ոչ թե ուղղված էր նրա դեմ, որ Հայաստանը Սոմալի է կամ Սոմալի չէ, այլ որպեսզի մեր քաղաքացիներն ու հետևում են այս քննարկմանը, հստակ պատկերացում ունենան, պարոն Վարդանյան, ոչ մոտ իրավաբանական կրթություն ունենալու վարտադիր պահանջ չունի, բայց քաղաքացին պետք է այս քննարկման արդյունքում ունենա հստակ տպավորություն, որ այո, փաստաբանը մշտապես անարգել այցելում է սրբակալված եւ կալանավորված անձին։ Եվ այստեղ որևիցե սահմանափակում որակյալ իրավաբանական օգնության ցուցաբերման չկա։ Եվ կան բազում այլ սուբյեկտներ, այդու միջազգային պայմանագրերով նախատեսված, որոնք նույնպես անարգել այցելում են։ Եվ խոսքը վերաբերում, եւ պատգամավորները եւս անարգել կարող են այցելել բացառությամբ այն դեպքերի, եւ կա համապատասխան սահմանափակում։ Եթե այստեղ իրավական խնդիր լիներ, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, պարոն Վարդավանյանը այս հարցը այստեղ չէր բերի։ Պարոն Վարդավանյանը այս հարցը կուարկեր սահմանադրական դատարան։ Հավատացնում եմ ձեզ, գործող օրենքը կտաներ սահմանադրական դատարան եւ կփորձեր ստանալ սահմանադրական դատարանի դիրքորոշումը այդ հարցի վերաբերյալ։ Դա չի արվում, այս նախագիծը գալիս է մի պարզ պատճառով, այս նախագծի ակունքներում հնդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշյանի նախագիծն է, եւ դրա համար անընդհատ բերում ենք եւ դարձնում ենք սա քննարկման առարկա։ Որևիցե այլ, որևիցե այլ հիմնավորում չկա։ Պարոն Վարդանյանը վիճակագրությունից ձայնց ուզում, շատ բարի, սիրով, սիրով այդ վիճակագրությունը ես կպահանջեմ։ Հենց հիմա կընտրեմ քարտուղարությունը, որպեսզի նման համապատասխան գրություն ուղարկի արդարադատության նախարարություն։ Բայց ինչու ես վիճակագրությունը մինչև այս չի պահանջվել, որտեղ նպատակը ախր իրավական լուծում գտնելը չէ, նպատակը այստեղ քաղաքական այս սիրուն դիսկուրսը կազմակերպելն է։ Ես կոչ եմ անում վերնշված նկատառումներ հաշվի առնելով դեմքը վերկել այս նախագծին, ինչ վերաբերում է անարգել հաղորդակցության հետ կապված նախագծի քննարկմանը, պետք է ասեմ հետևյալը։ Պարոն Վարդանյան, բերեք այդ նախագիծը, թող կառավարությունը տա եզակացություն, աշխատանքային քննարկում ցավանենք եւ կայացնենք որոշում։ Այս քննարկելի գործընկերներ,